Գիտե՞ք, թե ինչու են սիրված դերասանուհուն անվանակոչել Վերջալույս։ Դերասանուհու վկայությամբ՝ նրան այդ անունը տվել է մայրը, որովհետև այնպիսի վերջալույս, ինչպիսին Վանաձորում է, աշխարհի ոչ մի մասում չկա։ Վերջալույս Միրիջանյանը ծնվել է 1916 թվականի դեկտեմբերի 22-ին Վասպուրականից դեպի Իգդիր տանող գաղթի ճանապարհին։ Դժոխային պայմաններում սպանվել է նրա եղբայրը, քույրը գերի է վերցվել։ Բայց կյանքը նրան այլ ճակատագիր էր պատրաստել՝ դառնալ հայ մեծերից մեկը։ Մի հուզիչ պատմություն։ «Հին օրերի երգը» ֆիլմի նկարահանման ժամանակ դերասանուհին երկար տեքստ պետք է կարդար, բայց սրտի կանչով այն փոխարինեց երգով։ Արդյունքում ստացվեց հայ կինոյի պատմության ամենահուզիչ տեսարաններից մեկը, որը մինչ օրս հուզում է բոլորիս։ Ինչ ասեմ, ես, ես, Արշալույս էր, նոր էր բացվել, ախ, ձին քրտնած ներս մտա։ Այ սիրուն ձի, դու ինձ ասա։